Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը ABC News-ին ասել է, որ Կիևը պատրաստ չէ անմիջապես սկսել բանակցություններ Ուկրաինայում հակամարտության կարգավորման համար։ Նրանք պատրաստ չեն անհապաղ բանակցությունների։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կողմ է եղել հրադադարին, բայց մի քանի հարց է տվել, բացատրել է Պեսկովը։ Պեսկովը շեշտել է, որ հրադադարի հասնելու համար կարևոր է, որ Արևմուտքը դադարեցնի զենք մատակարարել Ուկրաինային։ Նա հավելել է, որ այս մատակարարումների շարունակությունը կարող է Կիևին զգալի առավելություն տալ և աջակցել նրա մոբիլիզացիային։ Ամերիկյան Elliott Investment Management ներդրումային ընկերությունը բանակցություններ է վարում ենթակառուցվածքային ակտիվների պորտֆելում բաժնեմասի գնման շուրջ, որը ներառում է Բուլղարիայում գտնվող թուրքական հոսք գազատարի երթուղու մի հատված։ Այս մասին հաղորդում է Wall Street Journal-ը։ Լրագրողները նշել են, որ ընկերությունը վերջերս գաղտնիության մասին համաձայնագիր է կնքել բուլղարյան գազի օպերատոր Բուլգարտրանսգազի հետ։ Նյութի համաձայն, Elliott Investment Management-ի ներկայացուցիչները ապրիլի վերջին հանդիպում են ունեցել նաև Բուլղարիայի կառավարության հետ։ Պարբերականը գրում է, որ բանակցությունները գտնվում են վաղ փուլում։ Ակնկալվում է, որ գործարքը ընկերությանը հասանելիություն կտա ենթակառուցվածքային կառույցներին, տվյալների կենտրոնների ցանցին, տվյալների փոխանցման մալուխներին և այլ ակտիվներին, սակայն ներդրման չափը չի նշվում։ Պենտագոնը պայմանագիր է կնքել Lockheed Martin-ի հետ HIMARS բազմակի հրթիռային համակարգի արտադրության համար։ Այս մասին հայտնել է ԱՄՆ պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Տեխաս նահանգի Grand Prairie քաղաքում գտնվող Lockheed Martin Corporation-ը ստացել է 742.1 միլիոն դոլարի ֆիքսված գնով պայմանագիր բարձր շարժունակության HIMARS հրետանային հրթիռային համակարգի համար, ասվում է հայտարարության մեջ։ Մամուլի ծառայությունը պարզաբանել է, որ աշխատանքի վայրը և ֆինանսավորման պայմանները կորոշվեն յուրաքանչյուր առանձին պատվերի համար։ MLRS-ը, ինչպես սպասվում է, պատրաստ կլինի մինչև 2027 թվականի մայիսի 31-ը։ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը, Լեհաստանի վարչապետ Տուսկը, Գերմանիայի կանցլեր Մերցը և Մեծ Բրիտանիայի վարչապետ Սթարմերը ժամանեցին Ուկրաինա։ Կիևի երկաթուղային կայարանում քաղաքական գործիչների հանդիպման տեսանյութը հրապարակել է Union-ը։ Եվրոպական պետությունների ներկայացուցիչներին դիմավորել են Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավար Անդրեյ Երմակը և արտաքին գործերի նախարար Անդրեյ Սիբիգան։ Նորընտիր Հռոմի պապ Լևոն 14-րդը մանկուց սիրում էր քահանայի դեր խաղալ։ Այս մասին գրում է New York Times-ը՝ հղում անելով պապի եղբորը Լուի Պրևոյին։ Չիկագոյի արվարձանում մեծանալով ապագա Հռոմի պապ Լևոն 14-րդը չէր ձևանում կովբոյ կամ բանկային կողոպտիչ։ Փոխարենը նա սիրում էր քահանայի դեր խաղալ, ասվում է հոդվածում։ Հրապարակման մեջ ասվում է, որ փոքրիկ Ռոբերտի ընտանիքը հաճախ կատակում էր, որ նա կդառնա հովվապետ։ Հռոմի պապի եղբոր խոսքերով, մանուկ հասակում Լևոն 14-րդը միշտ խաղաղարարի դեր է խաղացել եղբայրների միջև հակամարտություններում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ հիասթափված է ռուս-ուկրաինական հակամարտությանը վերջ դնելու ջանքերի վերաբերյալ։ Այս մասին նա հայտարարել է Ֆլորիդա նահանգում առաջատար հովանավորների հետ հանդիպման ժամանակ, հաղորդում է The Wall Street Journal-ը։ Հրատարակության տվյալներով Թրամփը խոստովանել է, որ ճգնաժամի լուծումն իրեն անքնություն է պատճառում։ Թրամփը նշել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ բանակցություններում առկա դժվարությունները պայմանավորված են լիակատար վերահսկողության իր ցանկությամբ։ Միաժամանակ ԱՄՆ նախագահը մատնանշել է Գազայի հատվածում հակամարտության կարգավորման դժվարությունները, ընդգծելով, որ այս տարածաշրջանը հազարամյակներ շարունակ գտնվում է պատերազմական վիճակում։ Պակիստանի զինված ուժերը ոչնչացրել են Հնդկաստանի Սիրսա քաղաքում գտնվող օդանավակայանը։ Այս մասին հայտնել է Հանրապետության բանակի միջգերատեսչական հասարակայնության հետ կապերի ծառայությունը, հաղորդում է ՏԱՍՍ-ը։ Հնդկաստանի Սիրսա օդանավակայանը ավերվել է, ավերման փաստը հաստատել են հենց հնդկական լրատվամիջոցները, ասվում է ծառայության հայտարարության մեջ։ Մայիսի 10-ի գիշերը Պակիստանը սկսել է Հնդկաստանի դեմ Բունյանում Մարսուս անվանումով ռազմական գործողություն, պնդելով, որ դա պատասխան է Նյու Դելիի վերջին հարվածներին։ Իսլամաբադը որպես թիրախներ նշել է Հնդկաստանի ավիաբազաները և հրթիռային կայանները։ Սա երկու միջուկային տերությունների միջև տասնամյակների ընթացքում ամենամեծ էսկալացիան է։ Մյունխենի անվտանգության համաժողովի նախկին նախագահ Քրիստոֆ Հոյսկենը գովաբանել է Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցին եւ նրա կառավարությանը Ուկրաինայի հակամարտության հարցում ընտրված ուղու համար։ Այս մասին գրում է Rheinische Post թերթը։ Նրա խոսքով Գերմանիայի կառավարությունը ճիշտ ազդանշաններ է ուղարկում։ Հոյսկենն ասել է, որ համատեղ մոտեցումը Ֆրանսիայի, Լեհաստանի եւ Մեծ Բրիտանիայի հետ սերտ համագործակցությամբ ճիշտ բան է։ Իրադարձությունների այս զարգացումը ցույց է տալիս Եվրոպայի ուժն ու միասնությունը, ասել է փորձագետը։ Հոյսկենը նաև հիշեցրել է, որ Մերցը խոստացել է գործընկերների հետ միասին Ուկրաինային մատակարարել հեռահար Տավրոս հրթիռներ, մինչդեռ նրա նախորդը Օլաֆ Շոլցը մերժել է այդ զենքի փոխանցումը Կիևին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը խաղաղության կողմնակից չէ, եւ նրանք, ովքեր այլ կերպ են մտածում, սխալվում են։ Նախագահ Պուտինը պատերազմի կողմնակից է, այլ ոչ թե խաղաղության, եւ նրանք, ովքեր կարծում էին, որ նա խաղաղություն է ուզում, սխալվում են, ասել է Ֆրանսիայի նախագահը։ Մակրոնը նաև արտահայտել է իր ցանկությունը Ուկրաինայում կառուցել ամուր եւ երկարատև խաղաղություն։ Նա դատապարտել է Ռուսաստանին ենթադրյալ պատմական ռևիզիոնիզմի համար։ Սպիտակ տունը քննարկում է Գրենլանդիան ԱՄՆ ազդեցության ոլորտ ներգրավելու ծրագիրը կղզու անեքսիայի փոխարեն։ Այս մասին հաղորդում է Reuters-ը հղում անելով իր աղբյուրներին։ Վաշինգտոնը քննարկում է Գրենլանդիային Միացյալ Նահանգների հետ ազատ ասոցիացման պայմանագիր առաջարկելու հնարավորությունը։ Ըստ քննարկումներին ծանոթ երեք անձանց նախկինում նմանատիպ համաձայնագրեր են ստորագրվել Միկրոնեզիայի, Մարշալյան կղզիների եւ Պալաուի փոքր կղզի պետությունների հետ։ Ըստ համաձայնագրերի Միացյալ Նահանգները փոքր երկրներին տրամադրում են բազմազան ծառայություններ, այդ թվում ռազմական պաշտպանություն, այդ պետությունների տարածքներում գործողությունների լիակատար ազատության դիմաց։ Նրանք նաև իրավունք ունեն Միացյալ Նահանգների հետ առանց մաքսատուրքերի առևտրի։ Հյուսիսային Կորեան եւ Ռուսաստանը միշտ միասին կլինեն որպես դաշնակիցներ։ Այս մասին հաղորդում է Կորեայի կենտրոնական լրատվական գործակալությունը, հղում անելով Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետության իշխանությունների կողմից Ռուսաստանին ուղղված շնորհավորանքներին հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակի կապակցությամբ։ Կորեացի ժողովուրդը կշարունակի անսասանորեն հավատարիմ մնալ Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջեւ համապարփակ ռազմավարական գործընկերության մասին պայմանագրի ոգուն եւ պարտավորություններին եւ կցուցաբերի ամուր աջակցություն եւ օգնություն Ռուսաստանի կառավարությանը եւ ժողովրդին, պետության ինքնիշխանության, անվտանգության շահերի եւ տարածքային ամբողջականության պաշտպանության գործում, ասվում է շնորհավորական ուղերձում։ Նպատակահարմար չի համարվել Թերթ.am-ի հարցին, թե ինչու մայիսի 9-ին Հայաստանի Հանրապետությունից զորախումբ չի մասնակցել Մոսկվայի շքերթին, պատասխանել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսնակ Նազելի Բաղդասարյանը։ Հիշեցնենք, որ մայիսի 9-ին վարչապետ Փաշինյանը հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 80-ամյակին նվիրված զորահանդեսին մասնակցել էր Մոսկվայում։ Մայիսի 9-ին ժամը 22:20-ի սահմաններում Ադրբեջանի զուտ ստորաբաժանումները կրակ են բացել Սյունիքի մարզի Խնածախ բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով վնասվել է բնակելի տան տանիքը։ Տուժածներ չկան, հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Ադրբեջանական կողմին կոչ ենք անում հետաքննել Խնածախի բնակելի տան գնդակոծման փաստը եւ հանդես գալ հրապարակային պարզաբանումներով։ Իսկ այժմ սպորտի լուրերից. Հայաստանի ֆուտբոլի առաջնության 2024-ից 25 մրցաշրջանի չեմպիոնը Երևանի Նուան է։ Հայաստանի Պրեմիեր լիգայի 30-րդ տուրի շրջանակներում Նուան սեփական հարկի տակ ընդունեց Փյունիկին եւ առավելության հասավ 2-1 հաշվով։ Այս հաղթանակից հետո Նուան հավաքեց 71 միավոր եւ անհասանելի դարձավ երկրորդ տեղում գտնվող Արարատ Արմենիայի համար, ժամանակից շուտ դառնալով Հայաստանի չեմպիոն։ Նուան իր պատմության մեջ առաջին անգամ դարձավ Հայաստանի առաջնության չեմպիոն։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Ռուսաստանի հետ երկխոսությամբ խաթարում է ՆԱՏՕ-ի միասնությունը։ Այս մասին ABC հեռուստաալիքին տված հարցազրույցում հայտարարել է ԱՄՆ նախկին նախագահ Ջո Բայդենը։ Ես կարծում եմ, որ նա անկեղծ ասած շատ վատ աշխատանք է կատարել ի շահ ԱՄՆ-ի։ Դուք գիտեք, որ համաշխարհային պատմության մեջ ամենամեծ դաշինքը ՆԱՏՕ-ն է, իսկ Թրամփը պայթեցրել է այն, ասել է նա։ Բայդենը նաև քննադատել է Թրամփին այն բանի համար, որ վերջինս չի ամաչում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ որևէ կապերի առկայությունից։ Նախկին նախագահը հավելել է, որ Պուտինին ճանաչում է ավելի քան 45 տարի եւ նրան բռնապետ է անվանել։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը հայտարարել է, պահել է Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինին տված իր խոստումը Մոսկվա գալ հաղթանակի 80-ամյակին։ Ես խոսք եմ տվել նախագահ Պուտինին, որ ես այսօր կլինեմ Մոսկվայում եւ կատարել եմ իմ խոստումը, ասել է նա։ Նա ընդգծել է Պուտինի հետ բանակցությունների կարևորությունն ու երկկողմ հարաբերությունների զարգացումը Բելգրադի համար։ Մենք ունենք մեծ խնդիր պահպանել հայրենական մեծ պատերազմի հաղթանակի հիշատակը։ Ես հպարտ եմ այս հաղթանակի մեջ սերբ ժողովրդի դերով եւ շնորհակալություն ջերմ ընդունելության հյուրընկալության համար, եզրափակել է Վուչիչը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հանդես է եկել Ռուսաստանին եւ Ուկրաինային 30 օրի անվերապահ հրադադար հաստատելու կոչով։ Զինադադարը չպահպանելու դեպքում նա խոստացել է լրացուցիչ պատժամիջոցներ սահմանել երկու երկրների նկատմամբ։ Այս մասին Թրամփը հայտնել է իր Truth Social-ում։ Ռուսաստանի եւ Ուկրաինայի հետ բանակցությունները շարունակվում են։ ԱՄՆ-ն պահանջում է իդեալականորեն 30 օրյա անվերապահ հրադադար։ Հուսանք, որ ընդունելի հրադադարը կպահպանվի եւ երկու երկրներն էլ պատասխանատվություն կկրեն այդ ուղիղ բանակցությունների անձեռնմխելիությունը պահպանելու համար։ Եթե հրադադարը չպահպանվի, ԱՄՆ-ն ու նրա գործընկերները լրացուցիչ պատժամիջոցներ կկիրառեն, գրել է Թրամփը։ Նա նաև ընդգծել է, որ եվրոպական առաջնորդների հետ հավատարիմ է մնում Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև կայուն խաղաղության հասնելուն։ ԱՄՆ նախագահը հավելել է, որ հրադադարը իր կարծիքով հեռանկարում պետք է հանգեցնի խաղաղության համաձայնագրի։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը ակնկալում է, որ հանգստյան օրերից հետո կգա ուկրաինական հակամարտության կարգավորման շուրջ լուրջ բանակցությունների ժամանակը։ Մերցի խոսքով՝ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ երեկվա զրույցից հետո նա ակնկալում է, որ կուժեղացնի ճնշումը Ռուսաստանի վրա եւ որ այս շաբաթավերջից հետո կլինի մի փուլ, որի ընթացքում կարող են լուրջ բանակցություններ տեղի ունենալ։ Նախօրեին Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել էր, որ զրույց է ունեցել Թրամփի հետ, որի ընթացքում քննարկվել են կոնկրետ քայլեր, որոնք կարելի է ձեռնարկել խաղաղության հասնելու համար։ Զելենսկին կրկնել է Կիևի պայմանը, որ բանակցությունները կարող են սկսվել միայն հրադադարից հետո։ Ռուսաստանը բազմիցս հաստատել է Ուկրաինայի հետ առանց նախապայմանների ուղիղ բանակցությունների պատրաստակամությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հրադադար է հայտարարել հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 80-ամյակի կապակցությամբ, սակայն առաջին ժամերին Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը հայտնել է Ուկրաինայի կողմից գրեթե 500 խախտումների մասին։ Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն կարծում է, որ Ռուսաստանը վաղուց պատրաստ է ոչ միայն պարզապես զինադադար կնքել, այլ խաղաղություն Ուկրաինայում։ Ռուսաստանը վաղուց պատրաստ է ոչ միայն զինադադարի, այլև խաղաղության, ասել է Լուկաշենկոն, որի խոսքերը մեջբերում է Բելտա գործակալությունը ամերիկյան NBC հեռուստաալիքին տված հարցազրույցից։ Լուկաշենկոյի խոսքով՝ խնդիրը Ռուսաստանը չէ։ Դրա համար պետք է, որքան գիտեմ, մյուս կողմից նայենք։ Հենց որ ամերիկացիներն ու ուկրաինացիները որոշեն, որ խաղաղություն է պետք, խաղաղությունը կգա, վստահ է Բելառուսի ղեկավարը։ Բարեկամության նոր պայմանագիրը, որը Լեհաստանն ու Ֆրանսիան կստորագրեն այսօր Նանսիում, պարունակում է երրորդ երկրների հարձակման դեպքում անվտանգության փոխադարձ երաշխիքների մասին դրույթ։ Այս մասին Ֆրանսիա թռչելուց առաջ հայտարարել է Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը։ Ես չեմ թաքցնում, որ ինձ համար ամենակարևոր խնդիրը փոխադարձ անվտանգության երաշխիքներն էին։ Մեր երկրներից մեկի վրա հարձակման դեպքում փոխադարձ աջակցության մասին դրույթը այս համաձայնագրում գլխավորն է լեհական շահերի տեսանկյունից, նշել է Տուսկը։ Լեհաստանի վարչապետն ընդգծել է, որ Ֆրանսիան երկկողմանի նման երաշխիքներ է տրամադրել միայն Գերմանիային։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից հեռացված պատգամավոր ՄԱՍԿ նախագահ Հովիկ Աղազարյանը միանում է իմպիչմենտի նախաձեռնությանը։ Լիազորված եմ հայտարարել, որ նախաձեռնում են ՔՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց։ Վարչապետի մեր թեկնածուի անունը կհայտարարենք սույն թվականի մայիսի 20-ին, տեղեկացրել է նա։ Արցախի մարդու իրավունքների նախկին պաշտպան Արտակ Բեգլարյանն անդրադառնալով Արցախն ու Շուշին վերաազատագրելու հարցին նշել է, որ ինքը եւս հավատում է՝ մի օր դա տեղի է ունենալու։ Ես էլ հավատում եմ եւ վստահ եմ, որ մենք կարող ենք վերադառնալ, բայց նաեւ վստահ եմ, որ դա միայն ուժեղ ազգային Հայաստանի Հանրապետության միջոցով կարող է լինել։ Ինչ մենք առ այսօր անում ենք, ուղղակի մեր վերադարձի թեման օրակարգում պահելն է, վերադարձի հույսը մեր ժողովրդի սրտում պահելն է, քանի որ առանց հույսի որևէ արդյունք չենք ունենալու։ Իսկ եթե գործնական կամ պրագմատիկ նայենք իրավիճակին, ուղղակի պետք է ամուր լինենք, պետք է զարգանանք եւ ժամանակի ընթացքում այնքան ազդեցություն ունենանք, որ կարողանանք վերադառնալ Արցախ։ Ես վստահ եմ, որ դա հնարավոր է, ժամանակի հարց է, թե դա մի քանի տարուց է, թե տասնամյակներից հետո, կարևորն այն է, որ մենք այդ նպատակը ունենանք ու այդ նպատակի հետևից գնանք։ Մեծ հաղթանակի 80-ամյակին նվիրված զորահանդեսն այս տարի անցավ առանց հայկական զորախմբի։ Նիկոլ Փաշինյանը թեև գտնվում էր Մոսկվայում եւ մասնակցում զորահանդեսին, հրապարակված կադրերից երևում էր, որ զորաշքերթին ՀՀ-ն զորախումբ չի ուղարկել։ Նշենք, որ հայրենական մեծ պատերազմին մասնակցել է շուրջ 600 հազար հայորդի, որոնցից 300 հազարը հերոսացել են եւ մարտի դաշտից չեն վերադարձել։ Տասնյակ գեներալներ, ծովակալներ, մարշալներ կերտել են այդ հաղթանակը։ Ուստի արտասովոր է տեսնել, որ զորահանդեսին այսօր հայկական զորախումբ ներկայացված չէ։ 33 տարի անց Շուշիի ազատագրումը դեռ ավարտված չէ։ Այս մասին հայտարարություն է տարածել Արցախի պաշտպանության կոմիտեն։ Հայտարարության մեջ մասնավորապես նշված է. 1992 թվականի այսօրը հայ ժողովուրդը կերտեց իր նորագույն պատմության ամենափառավոր էջերից մեկը։ Ազատագրվեց Շուշին, Արցախի սիրտն ու հոգին։ Հայ զինվորը, Արցախի ու Հայաստանի հերոսները, հայոց բանակը դեռ ձևավորման ճանապարհին համատեղ գործեցին մի աներևակայելի սխրանք՝ փառքով ազատագրելով Շուշին։ Մենք հայտարարում ենք՝ Շուշին եղել է, կա եւ լինելու է հայկական։ Պահանջում ենք բոլոր հայ քաղաքական ուժերից, պետական ու սփյուռքի կառույցներից վերանայել իրենց մոտեցումները եւ որդեգրել ազգային շահից բխող հստակ դիրքորոշում՝ ուղղված Շուշիի եւ Արցախի ամբողջական վերադարձին, ասված է հաղորդագրության մեջ։ Այսօր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ առաջին տիկին Մեհրիբան Ալիևան այցելել են օկուպացված Արցախի Հանրապետության Շուշի քաղաք։ Նրանք այնտեղ մասնակցել են մզկիթի բացման արարողության։ Շուշիում Ալիևները մասնակցել են նաև առողջության եւ բարեկեցության կենտրոնի բացմանը, կառուցվելիք 4-րդ բնակելի համալիրի հիմնարկեքի արարողությանը։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակի օրը մենք գլուխ ենք խոնարհում միլիոնավոր մարդկանց սխրանքի առջև, ովքեր անհավանական ջանքերի գնով փրկեցին աշխարհը ֆաշիզմից։ Պլեխանովի անվան Ռուսաստանի տնտեսագիտական համալսարանի Երևանյան մասնաճյուղում մեծ հաղթանակի 80-րդ տարեդարձի առթիվ կազմակերպված միջոցառմանն ասել է համալսարանի Երևանի մասնաճյուղի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արման Վարդանյանը, ընդգծելով հայ ժողովրդի զգալի ներդրումը այդ հաղթանակում։ Նա հիշեցրել է, որ ամբողջ Խորհրդային Միության տարածքից 1941-ից 45 թվականների պատերազմի ընթացքում զինվորագրվել է մոտ 600 հազար հայ, ավելի քան 200 հազարը իրենց կյանքն են տվել համաշխարհային չարիքի՝ ֆաշիզմի դեմ պայքարում։ Բազմաթիվ հայ ականավոր գեներալներ ու մարշալներ՝ մարշալ Բաղրամյանը, մարշալ Բաբաջանյանը, մարշալ Ագանովը եւ մյուսները ոսկե տառերով են գրել իրենց անունները պատմության տարեգրության մեջ, շեշտել է Արման Վարդանյանը՝ ԽՍՀՄ ամենաբարձր կոչմանն արժանացած ավելի քան 100 հայորդիներից առանձնացնելով հատկապես խորհրդային գրոհային ավիացիայի լեգենդար հայ օդաչու, Խորհրդային Միության կրկնակի հերոս Նելսոն Ստեփանյանի սխրանքները։ Будущий дважды герой родился 15 марта 1913 года в городе Шуши, в Карабахе, в армянской семье. В боях Великой Отечественной войны Степанян совершил 259 боевых вылетов, потопил 13 вражеских кораблей и судов, один миноносец, два сторожевых корабля, один тральщик, два сторожевых катера, два торпедных катера, пять транспортов, десятки кораблей врага. При боевых действиях над сушей уничтожил 80 фашистских танков, 600 автомашин, 40 орудий артиллерии, 40 орудий зенитной артиллерии и 40 установок малой зенитной артиллерии, 27 самолетов, из них два это бомбардировщики ЖУ-88, легендарные в то время. Остальных он уничтожил в аэродромах, они уже даже не успели взлететь. ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Մայիսի կեսերին Սաուդյան Արաբիայում իր եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպում նախատեսված չէ, սակայն կողմերի միջև շատ լավ բանակցություններ են ընթանում։ Հարցը, թե արդյոք հավանականություն կա, որ Թրամփը կհանդիպի Պուտինի հետ իր առաջիկա մերձավոր արևելյան շրջագայության ժամանակ, Միացյալ Նահանգների նախագահին ուղղել են լրագրողները Սպիտակ տանը։ «Չեմ կարծում, բայց մենք շատ լավ խոսակցություններ ենք վարում», պատասխանել է ԱՄՆ նախագահը։ Ինչպես այս շաբաթվա սկզբին հայտնել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, Պուտինը մայիսի կեսերին նախատեսված որևէ ուղևորություն չունի Մերձավոր Արևելք։ Թրամփը ապրիլին ազդարարել էր, որ ակնկալում է ինչ-որ պահի հանդիպել Պուտինի հետ։ Այնուհետև նա առաջարկել էր, որ հանդիպումը կարող է կայանալ շուտով իր Մերձավոր Արևելք կատարած այցից հետո։ Մայիսի 12-ից 16-ը նախատեսված է Թրամփի այցը Սաուդյան Արաբիա, Կատար եւ Արաբական Միացյալ Էմիրություններ։ Հնդկաստանի ոստիկանությունը կիսառազմական անձնակազմի աջակցությամբ ուժեղացրել է մայրաքաղաքի կառավարական շենքերի, օտարերկրյա դեսպանատների եւ այլ կարևոր կառույցների անվտանգությունը Հնդկաստանի եւ Պակիստանի միջև լարվածության սրման պայմաններում։ Ըստ առկա տեղեկությունների, ավելացել են պարեկային խմբերը կառավարական շենքերի, օտարերկրյա դեսպանատների, կոյուղու մաքրման կայանների, դատարանների եւ մեծ երթևեկության վայրերում, շուկաները, երկաթուղային կայարանները, առևտրի կենտրոնները, զբոսայգիները եւ մետրոյի կայարանները նույնպես ավելի ուշադիր են հսկվում։ Աճող լարվածության պայմաններում Դելիի ոստիկանության բոլոր աշխատակիցները չեղյալ են հայտարարվել մայիսի 8-ի երեկոյան իրենց արձակուրդը։ Սաուդյան Արաբիայի թագավոր Սալման բեն Աբդել Ազիզ Ալ Սաուդը արաբական միապետությունների ղեկավարներին հրավիրել է Էր Ռիադ մասնակցելու ԱՄՆ-ի եւ Պարսից ծոցի համագործակցության խորհրդի գագաթնաժողովին։ Այս մասին հայտարարել է Բահրեյնի թագավորի խորհրդական Նաբիլ Ալ Համերը։ Թագավոր Սալման բեն Աբդուլ Ազիզը Պարսից ծոցի երկրների ղեկավարներին հրավիրել է մասնակցելու համագործակցության խորհրդի եւ մայրաքաղաք Ռիադում կայանալիք գագաթնաժողովին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մայիսի 13-ից 16-ը կայցելի Սաուդյան Արաբիա, Քաթար եւ Արաբական Միացյալ Էմիրություններ։ Այցը ծոցի երկրներ կլինի երկրորդ արտասահմանյան այցը ամերիկյան վարչակազմի ղեկավարի համար, ով ապրիլի 29-ին Վատիկանում մասնակցել է Հռոմի պապ Ֆրանցիսկոսի հուղարկավորությանը։ Թրամփն իր առաջին ժամկետի ընթացքում սերտ կապեր է հաստատել Պարսից ծոցի երկրների, այդ թվում Սաուդյան Արաբիայի հետ։ Ակնկալվում է, որ առաջիկա ուղևորության հիմնական նպատակներից մեկը կլինի ներդրումների ներգրավումը ամերիկյան տնտեսություն։ Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետության առաջնորդ Կիմ Չեն Ընը դստեր հետ եւ բարձրաստիճան կուսակցական եւ պետական պաշտոնյաների ուղեկցությամբ այցելել է Փենյանում Ռուսաստանի դեսպանատուն նշելու հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակը։ Այս մասին հայտնում է Կորեայի կենտրոնական լրատվական գործակալությունը։ Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետության ղեկավարն իր շնորհավորական խոսքում ընդգծել է, որ խորհրդային ժողովրդի հաղթանակը ֆաշիզմի նկատմամբ աննախադեպ ու վճռական ազդեցություն է ունեցել ողջ մարդկության ճակատագրի ու ապագայի վրա։ Շնորհավորելով ռուս ժողովրդին տոնի առթիվ Կիմ Չեն Ընը խոստացել է, որ Փենյանն ու Մոսկվան միշտ միասին կլինեն, ընդգծելով, որ Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետության եւ Ռուսաստանի միջև ռազմավարական հարաբերություններն ու բարեկամությունը հասել են իսկական զինակից եղբայրների։ Գերմանիայի նոր արտգործնախարար Յոհան Վադեֆուլը հայտարարել է, որ Բեռլինը կշարունակի մնալ Ուկրաինայի հիմնական դաշնակիցներից մեկը եւ կաջակցի Կիևին, մինչեւ Ռուսաստանը չավարտի հակամարտությունը։ Նրա խոսքերը մեջբերում է NTV հեռուստաալիքը։ Մենք անում ենք այն, ինչ անհրաժեշտ է, եւ կանենք դա այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է, մինչեւ Ռուսաստանը հասկանա, որ այս պատերազմը պետք է դադարեցվի, որ մենք պետք է նստենք բանակցությունների սեղանի շուրջ եւ որ մենք պետք է արագ եւ հետեւողականորեն իրականացնենք հրադադարը, ասել է Ուեյդեֆուլը։ Եվրահանձնաժողովը լրացուցիչ 3 միլիարդ եվրո կհատկացնի Եվրամիության երկրներին միգրացիոն նոր քաղաքականություն իրականացնելու համար, հայտարարել է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Կարևոր է իրականացնել մեր միգրացիոն պայմանագիրը, այն իրականություն դարձնել, եւ դա տեղի է ունենում ներդրումների եւ մեծ քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Ուրախ եմ այսօր հայտարարել, որ մենք լրացուցիչ 3 միլիարդ եվրո ենք հատկացնելու այս թեմային։ Սա միջնաժամկետ վերանայման արդյունքն է։ Մենք կունենանք ավելի ամուր արտաքին սահմաններ, ասել են Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հետ Բրյուսելում կայացած համատեղ մամուլի ասուլիսում։ Այս տարվա սկզբին Եվրահանձնաժողովը առաջարկներ էր ներկայացրել խստացնել անօրինական միգրանտների դեմ պայքարը, այդ թվում Եվրամիությունից դուրս անօրինական միգրանտների համար կալանավայրեր ստեղծելու միջոցով, թեև դա նախատեսված չէ եվրոպական կանոններով։ Եռատոնը պետք է ոչ թե հուշ դառնա հեռու մի բան պատմության խորքերում գտնվող, այլ վերակազմավորվելու, առաջ գնալու եւ մեր հաղթանակները ետ նվաճելու միջոց։ Այս մասին Եռաբլուրում ասել է Բագրատ Սրբազանը, խոսելով օրվա կարևոր խորհրդի մասին։ Պարտված Հիսուս չի խոսում խաղաղության մասին, այլ հաղթած Հիսուսը խոսում խաղաղության մասին։ Հիմա մեր իրավիճակը նույնն է։ Եվ մենք կոչված ենք ուղղակիորեն այսօր այս ցավը մեր մեջ ներառելով, մեր սրտերում, մեր մտքերում պահելով, գնալ դեպի հաղթանակի տեսիլքը։ Այլ կերպ չունենք ապրելու, հնարավորություն էլ չունենք։ Խաղաղության պայմանագրի ստորագրման հարցով գուցե առաջիկայում լավ նորություններ լինեն։ Այս մասին տեղեկացրել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, անդրադառնալով Բաքվի հետ բանակցություններին։ Ցավոք սրտի տարբեր հայտարարություններ ենք լսում ադրբեջանական կողմից, առայժմ առաջընթաց չկա, բայց խոսակցություն կա եւ ինչպես ցանկացած բանակցության դեպքում համբերությամբ զինվենք, գուցե առաջիկայում լավ նորություններ լինեն, նշել է Միրզոյանը։ Նշենք, որ շուրջ 2 ամիս է հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը համաձայնեցված է, բայց Բաքուն դրա ստորագրման համար պահանջում է փոխել սահմանադրությունը եւ լուծարել ԵԱՀԿ Մինսկի խումբը։ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի վերջին հոխորտալից ելույթի ժամանակ թիրախավորել էր ընդդիմադիրներին, նշելով, որ նրանց պետք է գցեր ԱԱԾ-պատվալները։ Թեև Փաշինյանն առանց անուն տալու էր գոռգոռում, բայց ըստ մամուլի տեղեկությունների հասցեատերը պաշտպանության նախկին նախարար, Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանն էր։ Եռաբլուրում լրագրողների հետ զրույցում Սեյրան Օհանյանն արձագանքել է Փաշինյանի նշանառության տակ հայտնվելու եւ իր հասցեին ասված խոսքերին։ Պետք է տեսնենք, որ երկրի ղեկավարը որոշակի հոգեվարքի մեջ է գտնվում, իր մոտ սովորաբար այդպիսի հիստերիաներ են առաջանում, երբ որ ինքը կորցնում է իր հավասարակշռությունը, գիտելիքի, գիտության, գիտակցության մթագնություն է տեղի ունենում եւ այդ ամեն ինչը վերածում է հիստերիայի։ Եւ տեսակ չէ, որ երկրի ղեկավարը ինչպես էր ձեռք թափ տալիս, մարդ թափ տալիս, ինչպես նախկինում, չգիտեմ, տարբեր ժեստերով խոսում, վիրավորում։ Դու երկրի ղեկավար ես, բոլոր այսպես կառույցները քո ենթակայության տակ են։ Ինչ իմաստ ունի, որ երկրի ղեկավարը ինքն է ձեռք թափ տալիս եւ այլն։ Կտեսնենք, թե իշխանափոխությունից հետո ինչպես է ինքը ձեռք թափ տալու կամ մեր նման այսպես ազատ, առանց որևիցե մի այսպես պահակախմբի քայլելու մեր երկրի վրա։ Հաղթանակը հետ կբերենք, մենք պարտության հետ չենք համակերպվելու։ Այս մասին Եվրոմեդիա 24-ի տաղավարում հարցազրույցի ընթացքում ասել է Համահայկական ազգային միասնության խորհրդի վարչության անդամ Ալբերտ Բազեյանը։ Սակայն կարծում է, այս իշխանության հետ հաղթանակի հասնել հնարավոր չէ։ Խաղաղություն չեն մուրում։ Խաղաղություն ես ուզում, պատրաստիր պատերազմի։ Խաղաղությունը պետք է պարտադրել հաղթանակով։ Իսկ այս պայմաններում, այս իշխանության պայմաններում մենք հաղթանակի հասնել չենք կարող։ Ալիևը անդադ նոր պահանջներ է դնելու մեր ժողովրդի ու մեր պետության հանդեպ։ Ու դնում է այդ պահանջները։ Ուզում է Զանգեզուրի միջանցքը։ Ուզում են, որ 300,000 ադրբեջանցի իբրև թե Հայաստանից տեղահանված գան ապրեն բանում Հայաստանում, որ ադրբեջաներեն դառնա Հայաստանում ուրեմն երկրորդ պետական լեզու, որ Սևանը Գյոքչայ է, Երևանն է Իրևան է, Ռևան խանի հիմնադրած, ըստ իրենց Ռևան խանի հիմնադրած քաղաքն է։ Ուրեմն կեղծում են պատմությունը, իսկ Նիկոլ Փաշինյանականները դրել են Հայաստանի պատմությունն են կեղծում, հանձնարարական են տալիս, որ պետք է ոչ թե գրել հայոց պատմություն, Նիկոլը հայտարարում է, որ պետք է լինի Հայաստանի պատմություն, այսինքն հայ ժողովուրդը, որը ապրել է դարեր շարունակ տարբեր երկրներում, բան, նրանց բոլորին մոռանանք, եւ երբ որ Հայաստանը ունեցել է պետականություն, այդ ժամանակվա պատմության մասին գրենք։ Սա է նրանց ուրեմն դիրքորոշումը։ Իսկ այժմ եղանակի մասին։ Երևան քաղաքում մայիսի 10-ի եւ 11-ի գիշերը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Մայիսի 10-ին կեսօրից հետո քաղաքի առանձին հատվածներում 11-ի ցերեկը 12-14-ին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է նաեւ քամու ուժգնացում 15-ից 18 մետր վայրկյան արագությամբ։ Մայիսի 10-ին, 11-ի եւ 12-ի գիշերը առանձին շրջաններում, 11-ի 12-ի ցերեկը, 13-ին 14-ի շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, 12-ի 14-ին առանձին հատվածներում հորդառատ անձրև։ Առանձին վայրերում սպասվում է նաեւ կարկուտ, քամին հարավարևմտյան հատվածում 2-ից 5 մետր վայրկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ քամու ուժգնացում 18-ից 22 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը մայիսի 10-ին կբարձրանա եւս 2-ից 3 աստիճանով, մայիսի 12-ին 14-ին աստիճանաբար կնվազի 4-ից 6 աստիճանով։